Բարի օրի հետ վարդերով եկա ձեր օրը վարդաբույր անեմ, եկա որ ասեմ միշտ խաղաղ ապրենք, չարակամ երբեք չփակենք դռներ, գոնե փակելիս մի պահ միտք անենք, մի պատուհանը կիսաբաց թողնենք, որ մի օր հետ գանք ոնց ենք մտնելու, մեր փակած դուռը ոնց ենք բացելու, հաշտ ապրենք մարդիկ, էս կյանքը կարճ է, մեզ հետ տարածն էլ անպետք փալաս է, տուն ու տեղ ապրուս չենք տանելու, չէ, թողած անունը հազար օրհնանք է։ Սիրելիներս, սիրով բարևում եմ բոլորիդ։ Ինձ հարազատ դարձած իմ լավ հետևորդներ, բարեկամներ և ընկերներ ջան, շնորհակալ եմ բոլորիցդ, որ այդքան հոգատար եք, ջերմ եք, բարի եք իմ նկատմամբ, որ բարի գրառումներ եք գրում, հարցումներ եք անում, գրում եք ինչպես եք տիկին Մարինե, հարցնում եք իմ առողջականի մասին, իմ ոտքի մասին, Աստված ձեզ օրհնի սիրելիներս, արդեն այսօր մի քիչ լավ եմ, դեպի լավն եմ գնում, ոտքս ոնց որ կպնում է, տեսնենք ամսու 10-ին պետք է գնամ ռենտգենի, այդ ժամանակ լրիվ պարզ կլինի, տա Աստված ամեն ինչ լավ կլինի, ես հույսով հավատով լցված եմ, որ լավ է լինելու, ես միշտ լավատես եմ սիրելիներս, միշտ լավն եմ տեսնում, անգամ վատի մեջ էլ եմ լավը տեսնում, ես միշտ ուրախ եմ, միշտ ժպերես, տրամադրությունս բարձր, բայց չկարծեք, որ հոգսեր, մտածմունք, ոչինչ չկա, ամեն ինչ էլ կա, սիրելիներս, թե մտածմունք ունեմ, թե հոգսեր, թե առողջական խնդիրներ, բայց միշտ ես այդ լավատեսությամբ եմ առողջանում, գիտեք, միշտ լավն եմ առաջ տեսնում, միշտ լավն եմ պատկերացնում, դրա համար, ես այնքան առողջական խնդիրներ ունեմ, հարգելիներս, մի օր կպատմեմ և դուք ուղղակի կզարմանաք, այդքան խնդիրներից հետո ես ահա նստած եմ, սիրով ձեզ ուզում եմ, համբուրում եմ ձեզ բոլորիդ, սիրում եմ ձեզ բոլորիդ, սիրելիներս, միշտ լավատես եղեք, կյանքը միշտ լավ տեսանկյունից տեսեք, միշտ ուրախ եղեք, բոլորի մոտ էլ կա դժվարություն, հիվանդություն, ոնց ասեմ, շատ խոչընդոտներով է կյանքը առաջ գնում, բայց մի հուսահատվեք, մի հույսներդ կտրեք, Աստված մեծ է, ահա Մարինես, գիտի, որ դեղին բաժակը շատ եմ սիրում, սուրճը դրեց, անգամ չեմ ասել, առանց ասելու բերեց և գնաց դասումի պարապելու օնլայն, դասերը անելու, մյուս սենյակն է, դաս է անում հարգելիներս, մեզ մոտ վաղվանից արդեն արձակուրդներ են, տոնական օրերն են, երեխաները տանն են, հիմա եթե ցանկություն ունեք, դուք էլ դրեք միասին, սուրճ խմենք, զրույցենք, այսօր շատ ուրախ եմ, որովհետև մի քիչ ոտքս հանգիստ է, կարողանում եմ նստել, կարողանում եմ զրույցել, արդեն դուք գիտեք, եթե մարդ հիվանդ է լինում, ինչքան նեղսրտվում է, հիմա խմենք, վայելենք, առաջի բաժակն է, որ խմում եմ, այս բաժակը գեղեցիկ է, բայց մի քիչ խմելը ոնց որ անհարմար է, թե տաք է շատ, թութակի ձայնի համար կներեք սիրելիներս, տեսեք, մեր հյուրասենյակում է դրված, տեղափոխում ենք միշտ, բայց դարձյալ, տեսնում եք, մենակ է մնացել, կչկչում է, կանչում է ոնց որ, սիրելիներս, այսօր հարսս և որդիս որոշել են, աշխատանքից հետո սացինները, լոլիկի սացինները արդեն ջերմոցում տնկեն, բավականին երկարել են, բարակել են, շատ մնաց հարգելիներս, անպայման պետք է տնկի, ես խոստացել եմ ձեզ, որ ցույց տամ, իրենք համաձայն չեն,
ամոթ են անում երևի, համաձայն չեմ, բայց խոստացել են ինչ-որ մաս մի փոքր ցույց կտամ, որպեսզի դուք տեսնեք, թե ոնց ենք սածիլում հողի մեջ։ Այսքանը սածիլների մասին։ Իսկ պղպեղները և սմբուկները հետո դեռ վարած չի բացօթյայի համար։ Այն էլ այդ ժամանակ մի քիչ ոտքս երևի լավ կլինի, կամ էլ Մարին կասե մեր օպերատորը Մարինեն է նկարելու, մինչև ոտքի կանգնեմ, սիրելիներս։ Կներեք, ինչ որ այն չի լինի, ինչ արած երեխա է, հազիվ է նկարում։ Ձեզ ցանկանում եմ, սիրելիներս, առողջություն։ Ամենակարևորը մարդուն առողջությունն է։ Ամեն դժվարություն, եթե առողջություն ունեցան, կհաղթահարենք։ Շատ եմ սիրում աշխատել, շատ եմ սիրում արարել, օգնել, անել, դնել, միշտ էլ սիրել եմ, սիրելիներս, այնպես չի, որ աղջիկ ժամանակ չեմ արել, սիրել եմ մաքրությունը, կոկիկությունը, ամեն իր տեղում լինի, Մարինկա այսել եմ այդպես նստում և բացատրում եմ, իրեն այս զակոլկաները, ռեզինները, սիրուն աման էի զակաստվել պարֆումերիայի համար, սումочка, նվիրել եմ Մարինկայից և ասում եմ, այստեղ դիր քո, դե որ հանդեսներ է լինում, մազերը հավաքում է, շպիլկայով ամրացնում է, բոլորը միասին ասել եմ, հավաքի դիր այդ սումկայի մեջ, որպեսզի այդ ժամանակ, որ քեզ պետք է գալիս, հանես և օգտագործես, ոչ թե էս որտեղ է, այն որտեղ է, լինում է, չէ, այսպիսի պահեր, վայ մամա, էս որտեղ է, մանն ես գալի, մեկ էլ չես գտնում, իսկ որ ամեն ինչ իր տեղում է, իրերը, այդ ժամանակ ավելի արագ ես գտնում և հեշտ վերցրեցիր, քեզ պետք եկավ ռեզինը, զակոլկան, այդպես սիրելիներս, միշտ բացատրում եմ, որովհետև ուզում եմ, որ ինքն էլ սովորի, ինքն էլ այդպես մեծանա։ Շնորհակալությունս ձեզ Մարինեիս համար, որ գրել եք, շատ անուշիկ թորնիկ ունեք, Աստված բոլորի թորնիկներին պահապան լինի, պահի, պահպանի, բոլորն էլ լավն են, բոլորի թորնիկներն էլ լավ են, անուշիկ են, այո, Մարինկան շատ, գիտեք, մի բան եմ ուզում ասեմ, Ռուսաստանում, ովքեր ապրում են, գիտեն, երեխա մեծացնելը շատ դժվար է, այստեղի երեխաների մեջ մեծանալը, դպրոց գնալը և այդպես համեստ մնալ և լսել, խելացի խոնարհ լինել, շատ դժվար է, հիմա Հայաստանում էլ այդպիսի չեմ գովում, երեխաներ չկան, բոլորը փոխված են, մեր ժամանակվա երեխաները ուրիշ դաստիարակություն ենք ստացել, մենք ոչ թե վախեցել ենք, այլ քաշվել ենք մեր ծնողներից, մեր ծնողների ասածը օրենք է եղել, կհամամիտվեք ինձ հետ, որ ճիշտ եմ ասում, որովհետև մենք լսել ենք և խոնարհվել ենք, ինչ որ մի բան ուզեցել ենք, եթե կա, գնում էին, եթե չէ, մենք նորից հիմավա երեխաները համառ ասում են, չէ, ուզում եմ և վերջ, ուզում եմ այստեղ գնամ, այն առնեմ, այս շորը, այս կոշիկը, ոչ սիրելիներս, մենք էլ պետք է մի քիչ, ոչ թե խիստ, ասել եմ, չէ, երեխային պետք է սիրեն, բայց երեխան էլ պետք է հարգի մեծի խոսքը, ծնողի խոսքը, այդպես ենք դաստիարակում և առաջնորդում մեր երեխաներին, փառք Աստծո, գոհ ու շնորհակալ եմ Աստծուց այսպիսի երեխաներ, թոռնիկներ ունենալու համար, շատ շնորհակալ եմ ձեր ջերմ գրառումների համար, անչափ շնորհակալ եմ, սիրում եմ ձեզ, իմ լավ բարեկամներ, իմ ընկերներ և հարազատներ ջան, ուզում էի ուղղակի խոսել, կիսվել ձեզ հետ, ես էլ մի քիչ ուրախանամ, ձեր գրած գրառումներով, ջերմանամ և հոգիս լսվի ջերմությամբ, որտև ունեմ ձեզ պես բարի, դրական հարազատներ, լավ եղեք, Աստծո օրհնանքը անպակաս լինի ձեր օջախներից, սիրելիներս, ես քանի որ չեմ կարողանում պատրաստել, հարգելիներս, ուզում եմ ասմունքի ձևով, ճիշտ է, ես կարող է լավ չեմ ասմունքում, բայց ուզում եմ իմ սրտի խոսքը
ասմունքի ձևով ձեզ մատուցեմ ամեն օր, մինչև ոտքս կլավանա, արդեն կսկսենք պատրաստել ամենօրյա մեր խոհանոցային ճաշերը պատրաստել, հողամասում մի թեթև ինչքան ոտքս ուշ կտա կաշխատեմ, կնկարեմ, ցույց կտամ։ Ընթացքում հարսիս տղայիս աշխատանքներ ցույց կտամ առանց իրենց դեմքերը ցույց տալու, հետո կամանց կսովորեն, ինչևից է իրենց կամքն է, իրենք են որոշում իրենց ցույց տամ թե չէ։ Պետք է հարգեմ իրենց որոշումը, հարգելիներս։ Այնքան ուրախ եմ այսօր, չեք պատկերացնի, այնքան ուրախ եմ, որովհետև համ շաքարս է նորմայի մեջ, համ ճշումս է լավ, համ տրամադրությունս է լավ, համ ցավերս են մեղմացած, ոնց ասեմ, այ Աստծու լույսը արդեն երևում է, իմ հույսն ու հավատը Աստված է, շատ համով կոֆե գրեմ Մարինես, ասեմ, շատ տեղը տեղին, գիտի, որ ես սերով չեմ սիրում, սերով չի դրել իմ աղջիկը, ուզում եմ, որ լինեք միշտ ուրախ, առողջ, երջանիկ, ոչ մի բանի մասին չմտածեք, ամեն ինչ իր անունով գնալու է առաջ, հարգելիներս։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե ես պատմեմ իմ հիվանդությունների մասին, դուք ուղղակի այդպես կլսեք եւ կզարմանաք, ոնց եմ ես հիմա նստած այստեղ խոստանում եմ, մի օր կպատմեմ, քանի որ ոտքս չեմ կարողանում շարժել, որոշել եմ պատմել ձեզ մի քիչ ինձ մասին, մի քիչ էլ հիվանդության մասին, մի փոքր տեղեկացնեմ ձեզ, տեսնում եք, անգամ այդքան հիվանդությունների միջով անցնելով, ես դեռ հույսս չեմ կտրել Աստծուն, ես ուրախ եմ, ես միշտ տրամադրություն ունեմ, բայց լինում են պահեր, այո, ես էլ եմ չեմ մարդ, տրամադրություն էլ չեմ ունենում, տխրում եմ, մտածում եմ, ահասա մնաց, ահանա մնաց, գործերը ոնց պետք է արվի, հարսը ոնց պետք է այդքան անի, համ աշխատում է, համ տանը անի, համ էլ հողամասում։ Գոնե տղայիս հետ միասին անեն, մի քիչ տղաս օգնի, կօգնի, գիտեմ, իմ որդին շատ հող սիրող է, հողամասում աշխատել եւ ինքն էլ շատ կոկիկ, մաքրասեր, ամեն ինչը սիրում է, որ տեղը տեղին անի։ Ուզում եմ արդեն, գիտեք ինչ որ վարեն, ծաղիկներ ցանեմ, ցանել եմ, պետք է սացիլենք, բայց պետք է ցինյաները հողի մեջ ցանեմ։ Ցանել եմ աստրաններ, 4 ծաղիկներ, հիմա Հայաստանում շատ է այդ ծաղիկները մոդա են, վաճառում են, դրանք դնում են ծաղկե փնջերի մեջ, որպես գեղեցկություն։ Ունեինք Հայաստանից հարսեր բերել, ցույց եմ տվել ձեզ։ Այդ ծաղիկներից ցանել եմ, մեծացել է, արդեն հողը պետք է դնենք, բայց հողը դեռ տաք չի։ Ասում են ամսու 10-ից հետո տաքանալ է, ոչինչ, ամսու 10-ից հետո կվարեմ եւ կսկսեմ արդեն ծաղիկները ցանելը։ Կամանց ամեն ինչ հերթով կանենք, ինչքան կհասցնենք, այնքան էլ կանենք, սիրելիներս, որովհետև արդեն ես էլ այսպես գոնե տան հոգսերը ես կհոգայի, բայց չեմ հուսահատում, մի քանի օրից ոտքի կկանգնեմ, հենց ոտքս դրեցի գետին լավ կանգնեցի, ուրեմն վերջ, ես գոնե ճաշը կեփեմ, գործ կանեմ, խոհանոցում, իսկ հարսը գոնե հողամասում։ Այսքանը սիրելիներս, ուզեցա, որ ձեզ հետ կիսվեմ, ձեզ շատ կարոտում եմ հարգելիներս, նորեկներ ջան, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակ կոճակը, դրեք լայք, որպեսզի ալիքը տարածվի եւ էլ ավելի համեղ, դեռ չեմ խոստանում համեղ անուշ կերակուրներ, խոստանում եմ լավ ասմունք եմ, խոսեմ ձեզ հետ, զրույցեմ, չեմ ուզում այսպես նստեմ համ մտքերով, ձեզ հետ որ զրույցում եմ սիրելիներս, օրս անցնում է, օրս էներգիայով է լցվում, օրս դրական է դառնում, հարգելիներս,
Միշտ լավ մնացեք, միշտ ուրախ մնացեք, միշտ երջանիկ եղեք, հարգեք, հարգվեք, իմ լավ բարեկամներ, թող Աստված առաջ հետո ձեր բռնած գործերը, մենք առանց Աստված ոչինչ ենք, մեր գործերը հանձնենք Աստծուն և հանգիստ մնանք, Աստված լուծում կտա, խմենք, վերջացնենք սուրճը, ապրի Մարինե, շատ համեղ էր, ապրես Մարինե ջան, Աստված քեզ էր շատ օրհնի, սիրելիներս, շատ հաճելի էր, ձեզ հետ խոսեցի, թեթևացա, կիսվեցի, ասեցի, որ շատ լավ եմ, շնորհակալ եմ բոլորիցդ, անչափ իմ բարի դրական ջերմ հավատարիմ ընկերներ և բարեկամներ օնլայն հարթակում, դուք էլ միշտ լինեք առողջ, երջանիկ, ուրախ, սիրեք և սիրվեք, այսքանով ուզում եմ ավարտել այս մոլովակը, մաղթելով ձեզ բարի օր, թող ձեր օրը լցվի բարի լուրերով, սիրելիներս, Աստծո օրհնություններով, Աստծո լույսով, ինչ գործ բռնում եք, թող Աստված իր լուսավորությունը տա այդ գործի մեջ, թող Աստծո լույսը երևա ձեր բռնած գործի մեջ, իմ լավ սիրելի հարազատ բարեկամներ ջան, սիրում եմ ձեզ ամեն մեկիդ, սիրելիներս միշտ գոհանում եմ Աստծուց, որ ունեմ ձեզ պես հրաշալի բարեկամներ, հարազատներ, ընկերներ և ընկերուհիներ, դուք ինձ համար թանկ եք, միշտ այդպես լավ մնացեք, ձեզ ոնց որ ասմունքի մեջ եմ ասում, վարդաբույր օր եմ մաղթում, բոլորիդ գրկում եմ և համբիրում, ձեզ շատ սիրող տիկին Մարինե, մինչ նոր հոլովակ,